Պատապանես իմ զարգացած հայրաբետները, հայրը գսին, եգերացվո հայրերը, վարտաբետները, եպիսկոպոսները, կատողոսները, որոնք զարգացած էին և գիր ու քրագանության մեջ արդահայտված են քրիստոնեական հավատքի իրականություն և արժիքներու մասին, ինչպես նաև մեր երեսվո շարականներու մեջ, ասվածամոր այդ կրություններու մեջ, ասվածամոր դված են պազմատիվ և պազմատեսակ բատվանումներ, որպես մեկություն, որպես կովասանք, որպես հիացում ասվածածնի անցի հանդեմ։ Քանի մնմուշտներիս է միայն պատվանումներ են։ Բիտի չմեկնապանեմ, բայց հիշեցնեմ, դուք հասկացողության գրնակ խորանալագում մեջ, թրախ աստվածային և արևելք իմանալի։ Ժամանակին համասարան իմ պեպրները, աստվածապանական պեպրներից մեկը, այս արևելք իմանալի իմասին էր, ինչս է արևելք իմանալի, այսին ճանչցվելիք արևելք, ինչ որ է, միշտ գույս Մարիամ, մայր անհարսնացյալ, այսին մայր մն է, որ հարս չէ եղավ, աստվածածին միշտ գույս, դաճար ազովորդիին, ապոր իմաստության, սրպույի անարատ, ոգույս օրհնության, շարագան է, վիարապողպան շարագանին մեջ է, երկորդումն է, մարմնավեսիլ կերոպե, թակուհի երգնքի, շնչավոր եթեմ, անմահության ձար, սուրպ մայրություն, անարատ սրպություն, անաղդ, առանց աղդի մաքրություն, դունկ գյանքի օրհնված բդուղը, Եվայի երգունքը ծավազերծով, այսին Եվայի կործին, այսին Եվայի մեղքին բրիշկություն դվող, դու թերն ես, Եվայի երգունքը ծավազերծով թեր, ձնով աստուծով, երգնային դաճար, աստուծով աղախին և մայր, միշտ սուրպ բույս, լուծիչ անեցքի, հաշտարար, պարեխոս, կնամագալ պարեխոս, հաշտարար, այսինքի չարսպիրիս շեցի, գը պարեխոս է, գը միջամտե է ազուծոմոտ, գեն տանի լույս, գեն սաբարքև թեղ, առողջ կյանք բարքևող, գեն տանություն բարքևող թեղ է աստվածամայրը, մայր պարձյալ դիրոչ Հիսուսի, որ առալիչն է երգնքի եվ երգնքի։ Այսքանը պավարար է մատնանշելու համար, կաղապար մեր արմիրու համար, թե մեր հայրերը և վարտաբետները մեր եգեղեցին, որքան հարկանք իմ մեծարանք ունեցած և ասվածապանները ասվածությի մեկնիչները կգաբեն ասվածածնի, այդ տեսիլքի մեջ ես այմ ակարը Եզեկիել մարգարը ենքս է տեսա, որ դիրոչ պարքով լեցված էր անոր դաճարը, այսին ասվածամոր անցը, որ դաճարն է ազովորդին Հիսուս Քրիստոսի, դիրոչ պարքով լեցված է, ասվածամայրը, ասվածամոր անցը լեցված է աստուծում պարքով։ Ավդրանի մեջ կբատմվի ամենք սարձանոտ ենք, որ Մարիամ հանդիպում ու գունենա աստուծոր հեշտագին էտ։ Հեշտագս է Մարիամին, ողջույն քեզի, հետևեցեք պարևուն, ողջույն քեզի, շնորդներով լեցուն, դերը քեզի էտ։ Ասված երկնքեն իչեր է 16 տարեկան, 17 տարեկան աղջիկին գսե է, ողջույն քեզի, շնորդներով լեցուն, դերը քեզի էտ, խորեցեք Մարիամ, մտադեցեք, ներգայացված իրականության, տարածության, երկանքին, մեծության, խորության մասին,
Հրեշտակը կշարունակի, Աստուծո աչքը շնորհ կդար, բայց ինչ արտահայտություն է, Աստուծո դիմաց այս անց, այս օրիորդը 16-19-ը շնորհ կդացի, այսինքն Աստուծո հաճելի եղած աստանորդը, մի քիչ մարգեցի չէ, աստվածաշունչի մեջ Աստուծո հաճելի լանը իսկական արտահայտությունն է մարդուս, որ գաբրի Աստուծո հետ, կամ Աստուծմով և գաբրի Աստուծո համար. Աստուծո առջև շնորհ կդա, Սուրբ Հոգին, Աստուծո Հոգին, պիտի իջնե վրա և Փարսյալի զորությունը Հովանի պիտի իլլա քեզ, այսինքն քեզ հետ պիտի իլլա, որովհետև Սուրբը, ան որ քեզ նա պիտի ծնի, Աստուծո որդի պիտի կոչվի. Ուրիշ խոսքով, Մարիամի վրա գիշն Աստուծո մեծության օրհնությունը, և գիտեք, Աստուծո օրհնությունը, եւ որ մենք մը վրա գիչն է, այդ արդեն ուրիշ բան նշանակի է։ Գիչ աշխսի ձեզի, չէ չսի, բայց պիտի սնի նա։ Գիշեք հրյա գնոջ այն քովասանքը, հրյա գնոջ մողովասանքը, ուղված Հիսուսին, բայց որ գվերապելի Հիսուսի մոր Մարիամին, երանի այն որով այնին, կսե այդ հրյա գինը Հիսուսին, երանի այն որով այնին, որ քեզ գրեց և ստինքներում, որ քեզի կատ տվին, որով վրա սագան Հիսուս կավեցն է, մանավանդ երանի անոնց, որ Աստուծո խոսքը գլսեն և կգադարեն։ Երբ մարդ արարածմը Հիսուսի քովասան կուտա, երանի քումորը տգսե, Հիսուս կավեցն է, երանի անոր կամ երանանոց, որ Աստուծո խոսքը գրսեն և գատարեն, նույն բանն է սերուզելոր, երանի իմ մորս, այդ երանի ինչ ապ, երանի անոց, որոնք ինձ գրսեն և իմ խոսքերս կգատարեն։ Վարգյանը մտադիցեք իսկապես, սկա իրականությունը, որ աստիճանապարգը հասկանանք, պետք է ուզենք հասկանալ, որպեսի կարնանք մեկ կայլ ավելի առաջ էր տատեմի աստված։ Ուրիշ իրականություն մը գտակվին, որ այս բոլոր կբատմեն, որպեսի աստվածամոր անձը ճանչնանք, աստվածամոր ուգեկան գյանքը ճանչնանք։ Հիմա եվ որ հեշտա գերևի նման պաներ գսե, որ ինքը պիտի հղանա, իրախան պիտի ծնի, բայց աստվածամայր գսե, որ ինձ ամուսին չունի, ինչպես պիտի ծավագունենա, խենչ, երդասատ աղջիկ ինչ պիտի հասկանեն չէ տարմանոր, հրեշտակը տեսած է, բայց հրեշտակը արդեն տեսած է, բայց իրականությունը, որ հրեշտակը իրենքս է, արդեն գվախնա խելջը, և հրեշտականը չէ սկսեն մի վախնար, մի վախնար, բայց աստվածամայրը վախծան։ Մենք գալ ուշադիր պիտի լանք, երբ Աստուծո կմոտենանք, մենք իսկապես չենս էլ վախնանք, բայց Աստուծո անտեղ երգյուղ ունենանք, որտև Աստված ուրիշ անձնավորություն մնա։ Ինքը Աստված է, մենք արարած ենք, ինքը մաքրություն է, սրբությունը, մենք ավանդություն, գեղդություն ենք, մեղավորություն ենք, ինքը լույս է, մենք խավար ենք, այս իրականությունները պետք է ընդունենք։ Աստված գադարյալ է, մենք անգադար ենք։ Երեք առավոտ Քյամբի մեջ մեծերուն, երեք տասարանգը, մեծ տասարանին, որսեի որ փորձեցի մգրության մասին խոսիլ, մգրությունը ինչ, ինչ պոպողություն նպերը մեր վրա, ասի որ ով է Հիսուս, դա ինչ է կեզի, ով է Հիսուս կեզի համար, տասնի չոր, տասնի կրգան աղջնակ մներ նորեն, ասա որ He is our Savior, ասի են մեր պրգիչն է, ասի ինչ էր ես վտանքի մեջ ես, որ ասված Հիսուս ազատեր է կեզ, կամ պրգիչդ է, այո սավ, ինչ, մեղ կեր պործած ենք սավ, դու մեղ կեր պործած ես, այո սավ, ասի որ ներողություն, ես մեղ չեմ որ ես կատարյալ եմ ասի, նո վատրը սավ, աշուլ ես կատարդ են եմ որ, բայց աղջիկը ոտեն ինգավ, նո վատրը սավ, ամպես մի սեր, ինչուս ես կատարյալ եմ ասի, ասի դու ձ բայց անշուրդ խորություն չունի,
Այս սուրված է գիտակտոն իրավարժանի թրկտրոցի մեջ, որ մենք մեղավոր ենք եվ ասված, մեր ասվածն է դերնը և պրգիչն է, որդև մենք մեղ կերտ որձած ենք։ Հետևապա, մենք կվաղթանք ազոտիմանց հետև կատարյալ չենք, ոտե սուրպ չենք, ոտե առակինի չենք, որով հետև ենք մեղավոր առարազներ ենք, ինքը դեր է, ասված է, առարիչ է և սուրպ է։ Գիտեք, եթե հինգը դագարամբանակ ձնտոցի գլուխ 28-րդը, գպատվի, որ Հակոբ Նահապետը տեսիր պագրեցնե գիշերը, տեսիրկը տիրոջ ներգայիտունն է, առավոտ եվ որ գարդնա, ուր որ կարմը տրած էր կուրկուն ինպես սնար պարձ, հոն կարմը կտնգարը գտնգե, եվ գսի ասվարաշունչու ոծեց, եվ այդ տեղի անոտրա բետել, այդ բետելը կնշանակե աստծոդունը, կամ ազդո ներգայիտյունը պնորոշող։ Սերգուզե որ Հակոբ Նահապետը ուր որ աստծո հանդիպեցավ, այդ տեղ եմը վիրական է, այդ տեղը եգեղեցի է, այդ տեղ ազդո ներգայիտյունը կապրի, այսին սրպությունն է որ։ Աստված գներեք Պացոտյանս մտավ 16-17 տարեկան օրիորդիմը մեջ, ինչպես էր, սուր պետք է լար այդ աղջիկ արդյոք, անորամար կիչ աչիշեցի շնորալիին և դատիվացին խոսկերը, որ ազդոքին մակրեց, զրպեց, Մարյան գոչված հետ կույսին ամպոչական գյանք, ամպոչ, իրականություն, ամպոչ, կոյություն Երբ ազադորեն գնտուն, իշտայն գսե, որ ինձյան մեզ տողոր լագսե, ինչպես որ թունս իր, եվ որ հեշտակը խաղայցուցինք, որ մի վախվար, դերը մի դին է ամեն ինչ, դու մի մտ հոգվիր, հանդարեցավ, իդ ընդունեցավ, հակարակ որ չասխծավ, բայց իր